Ժիրինովսկին խոսալով կիսատ կխոսար Հայաստանի մասին, իսկ ես եթե կխոսամ Հայաստանի մասին, Հայաստանի մասին ինչ որ կխոսար, խոսքի թաքնված ու թռուցիկ։ Էլի ճիշտ բաներ չէր խոսա, բայց դե կխոսար։ Օրինակ, այն տարածքները, որը կգտնվի հմի Թուրքիայի տիրապետության տակ, ու Թուրքիա չի եղել այդտեղ, այդտեղ եղել է Հայաստան, Իրան, Իրաք, Սիրիա եղել են ուրիշ օվկիանոսի վրա, ուրիշ տեղերից։ Այդ տարածքի վրա եղել է ծովից ծով Հայաստան, այդ պատկանել է Չորնիմորյան ու Կասպից ծովը պատկանել է բանը, հայոց աշխարհին, որը չգիտես հմի Վրաստան է առաջացել, Իրաք, Սիրիա, այդպես նա երկրներ չեն եղել այդ տարածքի վրա, այդ նման երկրներ չեն եղել։ Թուրքիայի աշխարհը եղել է Էգեյան ծովը, Եգիպտոսի բանը, կողմերը, այդ Չորնիմորյա թուրք գոյություն չի։ Պարոն Փաշինյանը ագրեսոր մարդասպան Տրամպի ու ագրեսոր մարդասպան Ալիևի հետ Հայաստանի Հանրապետության սուվերենային տարածքի մասը հանձնել է հանցագործ մարդասպաններին, Ամերիկայի Միացյալ Նահանգի նախագահին ու Ադրբեջանի նախագահին։ Հայաստանի հանցագործություն է կատարել Հայաստանի նկատմամբ, իսկ Հայաստանի Հանրապետության միլպետը, ուժային մարմինները լռում են, միջոցներ չեն ձեռք առնում ու մատը մատին չեն տալիս։ Միլպետը ու վարչապետը Հայաստանի Հանրապետությունը տանում են կործանման ու հայ ազգի բնաջնջմանը։